NATO-ն չի ծրագրում գլոբալ միության վերածվել եւ նոր անդամներ ընդունել այդ թվում նաեւ Ասիայից այս մասին հայտարարել է կազմակերպության գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Նրա խոսքով NATO-ն հանդիսանում է Եվրատլանտյան միություն։ Գլխավոր քարտուղարը եւս մեկ անգամ ընդգծել է, որ NATO-ն շարունակում է մնալ որպես պաշտպանական միություն։ Հնդկաստանը շուտով կարող է համաձայնության գալ Միացյալ Նահանգների հետ իր տարածքում ամերիկյան կործանիչների շարժիչների համատեղ արտադրության շուրջ։ Խոսքը ռեակտիվ շարժիչների արտադրության մասին է։ Հաղորդվում է, որ կողմերը կարող են գործարքի շուրջ պայմանավորվել հաջորդ շաբաթ Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդիի Վաշինգտոն կատարելիք այցի ժամանակ, այնուհետև համաձայնագիրը պետք է հաստատվի Կոնգրեսի կողմից։ Հնդկաստանի Գուջարատ նահանգի ափամերջ շրջանների մոտ 74,000 մարդ տեղահանվել է ժամանակավոր կացարանի ճամբարներ՝ Պիպարջոյ ցիկլոնի ազդեցության ընթառաջ։ Հաղորդվում է, որ նահանգի ղեկավարությունը տարհանել է նաև ավելի քան 51,000 խոշոր եղջերավորանասուն։ Տարբեր ափամերջ շրջաններում տեղակայված են ազգային աղետների արձագանքման ուժերի 18, Գուջարատի աղետների արձագանքման ուժերի 12, պետական ճանապարհների շինարարության վարչության 115 միավոր և 397 պետական էլեկտրային էներգիայի վարչության ստորաբաժանումներ։ Պիպարջոյն այս տարվա առաջին հզոր ցիկլոնն է տարածաշրջանում, այն տեղափոխվում է արևմտյան Հնդկաստանի և հարավարևելյան Պակիստանի առափնյա շրջաններ։ Հունաստանի ափերի մոտ շրջվել է Հյուսիսային Աֆրիկայից միգրանտներ տեղափոխող նավը, հաղորդվում է, որ փրկարարները ջրից դուրս են բերել 78 մարդուդի։ Լայնածավալ որոնող ափրկարարական գործողության արդյունքում փրկվել է 104 մարդ։ Ենթադրվում է, որ նավը լիբիական Թոբրուկ նավահանգստից մոտ 400 մարդ էր տեղափոխում Իտալիա։ Այն շրջվել է ուժեղքամու հետևանքով։ Որոնողական աշխատանքներում ներգրաված են առափնյա պահպանության նավեր, ռազմածովային նավատորմի ֆրեգատ, ռազմական տրանսպորտային ինքնաթիռ, ռազմաօդային ուժերի անոթաչու թռչող սարք։ Ֆիլիպիններում 6.2 մագնիտուտով երկրաշարժ է տեղի ունեցել, այս մասին հայտնում է Եվրոպական միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնը։ Ըստ աղբյուրի, էպիկենտրոնը գտնվել է Պատանգաս քաղաքից 41 կիլոմետր հարավարևմուտք, որտեղ ապրում է 237,000 մարդ։ Օջախն ընկել է 2 կիլոմետր խորության վրա։ Զոհերի և ավերածությունների մասին դեռ տեղեկություններ չկան։ Մեծ Բրիտանիայի թագավորական գվարդիայի մի քանի անդամներ չդիմանալով շոքին կրկին ուշագնաց են եղել։ Այս անգամ շքերթի գլխավոր փորձի ժամանակ շքերթն անցկացվելու է Չարլզ 3-րդ թագավորի ծննդյան օրվա պատվին։ Գլխավոր փորձը վարել է արքայազն Ուլյամը 30 աստիճան շոքի պայմաններում։ Ուշագնաց թագավորական պահակներին պատկառակներով տարել են եւս երկուսը կարողացել են ինքնուրույն քայլել, ապավինելով օգնության հասած բուժաշխատողներին։ Շքերթի ամենաերիտասարդ մասնակիցը 18-ամյա Ջեյմս Քալֆորդը փորձից հետո կիսվել է իր տպավորությունը, դրանք համեմատելով 200 կիլոգրամ քաշը ձեռքին շոգեբաղնիկում գտնվելու հետ։ Արքայազն Ուլյամը փորձից հետո շնորհակալություն է հայտնել պահակներին և նշել նրանց հիանալի աշխատանքը դժվարին պայմաններում։ Տոկիոյում կբացվի աշխարհի ամենամեծ թեմատիկ այգին նվիրված Հարի Փոթերին։ Բացման արարողության բոլոր տոմսերն արդեն սպառված են։ Հաղորդվում է, որ այցելուներին կներկայացվեն Հոգվարցի կախարդական դպրոցի օրիգինալ դեկորացիաներ, որոնք օգտագործվել են նկարահանումների ժամանակ։ Այգու առանցքային գրավչություններից կլինեն կենթանի դիմանկարները։ Այգին գտնվում է Տոկիոյի Ներիմա թաղամասում, այն կառուցվել է 2020 թվականին, փակված Թոշիմեն զբոսայգու տարածքում, որն աշխատել է մոտ 1 դար, բայց չի գոյատևել կորոնավիրուսային համաճարակը։ Այգի ժամանակ այգու տարածքը 30,000 քառակուսի կիլոմետր է, սա երկրորդ նման թեմատիկ այգին է աշխարում։